kun talik to ba kya ha iko kashkan kan tik ma ni chan ke galik es ek tara voreve mek istes len ga galik or taza nor tenan en len nor ere akan galik ner vosh mi tezagi chen vertre khantsne men ek tara dat chen anem data vorin sovar tselen etam galam hastme 100 kilometr Hingrobe elne merkat suti muti ban khosim dedatukuma ergo amsov dedatukuma hing amsov inchi aghpe esi chege ni chege to pernek khozek yep petka hanek khostrek chasktas 40 tnoge galmek 100 kilometr mtnmek es khagaki mech bit hing teren negarvmek drelen phogtbog mekenanere Tipman ben anım ol men ga. Frank, yans portu bor me kananı da anın. Etim hast men dun. 10 sonra da 10 5000 akalım. 10000 akalım ver neres. Yans zırra talı ahber. Hamen tegen koşke, hamen estegen koşken. Der amar ergo amis, ergo amis, ergo amis. İlek tari ya den şarunak. Elin çasım ahber. Müsün ne gördün sen? Բայց ընդունի Վաշինգտոն։ Ինքը բաներ է խոստանում։ Ասում են տղենտամ դու գերիներ տան։ Թողտա։ Թողտա էս 35 հոգուն բերի։ Միայն ինքը չլացում, քաղաքական պատգամավորներից էլ են ասում որ պատրաստ են գնալ եւ փոխարինել, հա, բայց այսօր տեսնում են որ նման հայտարարություններ այլևս չկան։ Թողտան, բայց դա ձևա։ Հələ մյա Լերի իշքան զովածու անհետ կան տես մեջները մի հատ յուղապետի ամենացածր պաշտոն ունեցող յուղապետի երեխա կա վիավորված անհետ կամ զոված եթե միտեղ այդպես բացուց կդակ մնացած բանը ոչ մի այդ ցեփոշկի այդ ռեգավարության ոչ մի երեխա ոչ միտեղ չէ եղել Մենակ էս քյասը քուսը ժողովրդի երախեքին տարան կոշկին որ հիմել ուզում են մեզի կոշկը չգիտեն որ էլ ես ինչ որ կործնելուա կործը մի օրը ես կարողա ցել 70 տարեկան մարդ ինչի՞ս է բոլա բերեմ են դրա դատի ժամանակ էլ ըստեղ էլ ընդեղ էլ այո ստիպեմ են մարդկանց այդան քայլերի որոնք պետ բայց հնարավոր է դել գա այդ ժամն է գա հնարավոր է դրոշակը խփեմ ավտոյից մտնեմ ադրբեջան ասեմ ես ուզում եմ ողնեմ ադրբեջանցի քաղաքացի հայաստանը չեմ ուզում անեք ընդի տվեք իմ տղի տղիս հետ մնում եմ ստաբրեմ լեգալ եմ ադրբեջանի պասպորտ